olsun. Հայաստանի եւ Խորթային Ադրբեջանի վարչական սահմանի երկայնքով են կապված եւ այնպես հաստատվել, որ ճանապարհը սահմանի բռնկով է։ Եվ հիմա մեր սահմանապահներն են տեղակայվում այնտեղ, նաեւ ճանապարհը ռուս սահմանապահներն են պարեկելու եւ ապահովելու են, որ ճանապարհը անցանելի լինի եւ անվտանգ լինի։ Բայց այստեղ ինչի համար այս ամեն ինչը արվում։ Այս ամեն ինչը արվում է նրա համար, որպեսզի անվտանգություն ապահովի, որպեսզի նոր կոնֆլիկտ չբորբոքվի այդ ամեն ինչի շուրջ։ Հիմա միջև իրավիճակը կայունանալ, այնտեղ կլինեն առանձին դեպքեր, միջադեպեր եւ այլն, որոնք արդեն հետագա աշխատանքի ընթացքում կկարգավորվեն։ Հիմա մենք ամենակարևորն է նա, որ մենք ամեն դեպքից, ամեն առանձին վերսած դեպքից խուճապի չմատնվենք։ Խուճապի չմատնվենք եւ իրավիճակը կայունացնենք։ Ներողություն, պարոն վարչապետ, ես մասնագիտական որոշում ունեմ։ Այդ ջիպիսների հետ կապված դժվար դրանք ստանդվում են ամերիկյան եւ ռուսական ապահովագրություն։ Եթե դասպարտն ադնդուրը համընկնում է, որ տեղանքում ճիշտ օգնորոշում է սահմանային գծը, դա մի անգամ չի արվում, դա մի քանի անգամ արվում ամենատարբեր ձևերով եւ համընկումներն են բանալում։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ այս առումով որևէ խնդիր չկա, որևէ խնդիր չկա, իսկապես որևէ խնդիր չկա։ Ժողովուրդ ջան, այսօր սկսոր է եւ մենք երրորդյա սկի շրջանակներում հարգում ենք մեր զոհված զինվորների հիշատակը։ Ես առաջարկում եմ, որ մենք սկո բաժակ բացացնենք մեր զինվորների համար, մեր նահատակների համար եւ մեզ բոլորիս ապրողներիս ցանկանում եմ, որ մենք արժանի լինենք մեր զավակներին, մեր զինվորներին եւ իհարկե այո, իրավիճակը այսպես ասած ետ ցնցումային իրավիճակների մեջ ենք մենք հիմա գտնվում եւ մենք ամեն ինչ պետք է անենք իրավիճակը կայունացնելու համար։ Եվ մենք պետք է ամեն ինչ անենք մեր գերիներին վերադարձնելու համար, մեր անհետ կորածներին փնտրելու համար։ Երեք շատ կարևոր մի բան է տեղի ունեցել։ Անտառներում մնացած մեր 6 հոգալով զինվորների խումբը դուրս է բերվել։ Եվ դա, այո, չնայած սկի օրա, բայց դա տրամադրություն է փոխել այդ 6 հոգու, մեր 6 եղբայրների ճակատագիրը Երևանից, ինչքան էլ դա վատ է հնչում, մի քիչ տրամադրություն է փոխել, որովհետև այո, այս սկի մեջ մարդիկ նաև մենք բոլորս ինչ-որ լուսավոր մի հատ կետ ենք փնտրում, որպեսզի այդ լուսավոր կետի շուրջ մեր լավատեսությունը կառուցենք։ Գերիների առաջի խումբը, երբ որ վերադարձավ, էտել որոշակի տրամադրություն փոխեց։ Այո, այս սկի մեջ, այսքան սկավոր ընտանիքների մեջ, այսքան զոհերի մեջ, էլի մեր ամեն քաղաքացու զինվորի մարդու փրկված կյանքը ինչ որտեղ, ինչքան էլ դժվար լինի ասել, մեզ ուրախացնում է, երբ որ մենք լավ ենք զգում դրանից, ինչքան էլ դա գուցե մի քիչ մեղավոր ենք դառնում դրանով մեր զոհված եղբայրների առաջ, մեր զոհերի, մեր զոհված զինվորների, մեր նահատակների հոգու հանգստության կենացը եւ ամեն ինչ անենք, որպեսզի նրանց գործին մենք արժանի Պարոն Փաշինյան, ես մեկ հարց եմ, ամեն ինչը իրանք
իրանք հարգալից լինեին մեզ ժողովրդ տղերը։ Պարոն Փաշինյան, եւս մեկ հարց էլի, ինձ խոսում։ Սեպտեմբերի 20, սեպտեմբերի 28-ից ինձով ապացուցում։ Հա, նորեկն, հա։ Խոսքը մի քիչ կոպի կարողա չեսնեմ, եթե հրաժարական տակ, ուրեմն դուքն եք դավաճան։ Դա չկա, տեղան չկա։ Պարոն Փաշինյան, այդպես բան չկա։ Ես ի՞նչ զրտոնց եմ։ Էլո՞վ այդպես մտածում։ Բոլոր Հետ նանջեր ամանը, հոկտեմբերի 21-ին, ամբիջապես եկել ենք երաբելոր մեր ընգիրոչ հոգի անգստի առաղությանը մասնակցելու, ճանապարի հետադարձին, բոլորը սանգիտակից շոգի մեջ, չպատկերասնելով, թե ինչ ակատարում մեր հետ, իշկան կամեր գայի անվտանգություն Մերսիսյանի բաժանում ասում ենք թեկուզ ժամանակ տան ժամանակի ընթացքում մենք դիտավորյալ չէ շոկի մեջ եկել ենք ոչ մի արձագանք չկա վաղը վերջի օրն է բոլոր այդ ակտերի հա ես ներյակնեմ բոլոր ակտերի վերջի օրն է վաղը մենք ասենք ինչից ելնելով անմիջապես տանենք այդքանը թողած այդքանը կորցրած այդքան ապրումները տեսած տանենք հիմա մի հատ ակտ մուծեն մեղմած ինչ որ մի բան անեն իմ այցը նաև այդ նպատակը ունի որ գամ ձեզնից լսեմ ինչ հարցեր կան որոնք ասենք հիմա ձեզ չտեսնեի այս խոսակցությունը չլներ կարողա չիմանայի որ տենց պրոբլեմ կա կոպիտ ասած մենք կոտրենք կամերաները կհանենք բայց ոչ այդ ենք անեմ ոչ այդ ենք անեմ ուղղակի գոնե նայեն մի քիչ կլուծեն բանով արդյոք եւս մեկ sense հարցել հիմա մեր ինքը գյուղատնտեսական համայնք է եւ անասնապահական ակնի գիտեք որ մեծ բանով անասնապահության զբաղվում է հիմա մեր սահմանները մոտիկացումը շատ պաշարը խոտի տեսակից անասնապահ դերից է եկել այդ այս քան վաճարի ես հիմա որ մենք սահմանած ենք դա հիմա դե քանի որ արդեն մոտիկացել են տես խնդիր ունենալ հնարավոր արդյոք բազմամյա դուսը լինի սուբսիդավոր համայնքի որ բնակիչները ցանը եւ հողերը քանես առաջալ ցույց կտակ պարոն Էսա թողասի միջեր դե ցույց տվեք էկոնոմիկային նախարարը մասը մենք ես ասում եմ որ էկոնոմիկային նախարարը դիմենք հիմա ստեղ ան հա հա ասեք միջերը ի՞նչ ասեք լսում եմ շատ մեր խնդիրը հետեւյալն է որ մենք էս խնդիրը ունենալու ենք նախ դեկրետացում են առողները արդեն այդ խնդիրը կա հիմա հերագնայից էլ ասում եմ ինչ պաշտոն ենք ունենալու այս տարի 21 թվական այլևս չենք ունենալու ես սա խնդիր կարա առաջացնի որ ամբողջ վարելահողերը մենք մշակենք այստեղ կա առաջի տարին պետքա գյուղացում օգնել առաջի տարին օգնենք ունի մեջ ես հասկացա որ բանը այդ անասնակերը բազմամյա բանը պետությունը ծրագիր անի բազմամյա ասենք բանը կորնգանայի կորնգան յոնջա բազմամյա որպեսի բանը այո այո Ես տոմա հետաքրքիր ծրագիր կա։ Այս տարի ունեցել ենք այդպիսի ծրագիր, հենց բազմամիայի չէ, բայց ծորենի եւ մնացած ամեն ինչի։ Հիմա փորձում ենք իրենց դասեն ավելի արդյունավետ լինել։ Համ ֆեդերացիա անասնագոմերի պրոյեկտն ենք շարունակելու ու կոպիտասս գյուղացիներին խնդրելու ենք, որ իրենց անասունները ոչ թե արոտ տանեն, այլ պահեն գոմում, էլի, որպեսզի մենք որպեսզի այդ վտանգն չլինի։ Իսկ այդ բազմամյայի համար շատ լավ է։ Կնշեմ մոտս մինչև գարուն հաստատ մի հատ լավ։ Հա, հիմա պետք է գարը այսօր պատրաստենք, որ գարունանա նաև հասցնենք։ Այսի առաջնային քննիրա որ կարողանանք։ Կվերցնեմ ձեր համարը ավելի մանրամասն փոստ։ Պարոն Սարգսյանը ունի։ Հա, շատ լավ։ Շատ լավ։ Շատ լավ, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ շատ։ Էլի եմ ասում այսօր սեքյուրա եւ մենք այսօր շնորհակում ենք մեր խոնարհումը, մեր հարգանքի տուրքը մեր նահատակներին, բայց նաև արձանագրում ենք, որ Հայաստանը, Արցախը, Սյունիքը հանուն իրանց պետք է ապրեն, հանուն իրանց պետք է զարգանան, եւ մեր երկիրը պետք է զարգանա։ Մենք պետք է համախմբվենք,
իրար հետ ժողովուրդը համախմբված է, ժողովուրդը պետք է համախմբվի, ուժեղ կանգնի, ձեր ասած հարցերն էլ էսա գնանք եւ լուծում կգտնենք։ Բարո Փաշինյան, մեր բանակը չի պարտվել։ Մեր բանակը հերոսական բանակ է, դրա մասին երկու խոսք, երկու կարծիք լինել չի կարող։ Եվ մեր ժողովուրդը հերոսական ժողովուրդ է, դա չի նշանակում, որ մենք բոլորս նկատի ունեմ չեն եղել առանձին դրվագներ կամ խնդիրներ չեն ծագել, բայց դա ընդհանուր մեր զինված ուժերի, մեր բանակի, մեր զինվորների, մեր սպաների, մեր գեներալների, մեր ժողովրդի գնահատականը չի փոխվում։ Դա էլ եմ ասում, չի, դա չի շակ, որ չի զինվոր եղել զինվոր, որը ինչ-որ բանն են չի արել, չի եղել սպա, որ ինչ-որ բանն են չի արել, չի եղել գեներալ, որը ինչ-որ բանն են չի արել, բայց ընդհանուր առմամբ դա մեր գնահատականի վրա պետքա չազդի։ Եվ մենք պետքա մեր ինքնավստահությունը, լավատեսությունը սենց հատիկ-հատիկ կառուցենք եւ մեր երկիրը, Հայաստանը եւ Արցախը նորովի կառուցենք։ Եվ մեր կյանքը նորովի կառուցենք եւ դրա համար պետքա մեզ վճռականություն։ Շնորհակալ եմ։ Դուխով մնաք, դուխով։ Առողջություն։ Այդ ծրագիրը İş dalgıdır. Ne